Սիրելի հայեր ջան, սիրելի մարդիկ, որևէ տեղացի լինելը, բաց ասաբար օգտագործելը ինձ համար մարդկային արժեքի ամենավերջին հատկանիշն է։ Այս պահին ես իմ արցախցի հարազատների, բարեկամների կողքին եմ։ Եւ կոչ եմ անում բոլոր իմ ընկերներին, թե արվեստի բնագավառի, թե մարտական ընկերներին, թե բոլոր սովորական հասարակական շփման ընկերներին, մի մարդու նման ներկա գտնվել են նախաձեռնությանը, որ կազմակերպել են արցախցիք Ազատության հրապարակում մարտի 29-ին։ Աստված առաջ, լավ ա լինելու, պինդ եղեք։ Մասնակցիր արցախցիների իրավունքների պաշտպանության հանրահավաքին մարտի 29-ին ժամը 15-ին Երևանի Ազատության հրապարակում։ Կազմակերպիչ՝ Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհուրդ։